Ողջույն, Հիսուս Քրիստոսի սիրելի աշակերտներ, քույրեր եւ եղբայրներ։ Աստուծո խոսքին խորհրդածությունը այս առավոտյան մեզի գուկա դարձյալ Ղուգաս ավետարանի 18-րդ գլխուն, 9-րդ համարենը սկսյալ մինչև 14-րդ համարներուն ընդմեջ են։ Անունհոր եւ Որդվո եւ Օգուին Սրբո, ամեն։ Փարեսեցին եւ մաքսավորին արագը։ Մեկ քանիներուն, որոնք իրենց անձերուն վրա վստահ էին, թե արդար են եւ ուրիշները գանարկեին, այս արագը ըսավ. Երկու մարդ քացին դաջարը աղոտք ընելու։ Մեկը փարիսեցի ու մույսը մաքսավոր։ Փարեսեցին գայները ու առանցին այսպես աղոտ կներ։ Ով Աստված, շնորհակալ եմ քեզ, որ ուրիշ մարդոց պես չեմ, հապշտագող, անիրավ, շնացող եւ կամ այս մաքսավորին պես։ Հաբա շապատը երկու անգամ ձոմ գպահեմ ու բոլոր ստացվածքիս տասանորդը գուդամ։ Իսկ մաքսավորը հերուն գայներ էր ու չեր ուզեր աչ գնալ երգինք վերցնել։ Հաբա իր գուրցկը ձեզելով գսեր. Աստված, ողորմե ինձի մեղավորիս։ Ձեզի գսեմ, թե ասիգա մույսեն ավելի արդարացած իր դունը քնած։ Վասնզի, ով որ իր անցը գպարսրացնե, բիդի խոնարհի, և ով որ իր անցը խոնարեցնե, բիդի Փարսրանա։ Դա Աստված, որ այս առավոտյան մենք մեր անձերը ճշմարտությամբ իր առջև խոնարհեցնողներ ըլլանք։ Սիրելիներ, ընդհանրապես Հիսուս Քրիստոսի լսարանի մեջ կային քննադատներ, որոնք ինքզինքնին սուպեր արդար գտասեին։ Երբեմն Հիսուսալ այս մարդոց հադուկ պատկամ ուներ, որբեսի հրաժարվեին իրենց ինքնարդարութենեն և ընդունեին աստուծո շնորհած արդարությունը։ Հետևաբար այս արագով Քրիստոս ճշմարտության լույս կարծագե մեր աղոտքի շարժարիտին վրա, ինչպես և ինչու գներգայանանք աստուծո արջև, որովհետև Աստված սրդին գնայի և ոչ թե մեր քորձերուն։ Այս արագով Հիսուս մեզի կնկարագրե երկու անցիկ, որոնք տաճարի մեջ Աստուծո ներգայացած են աղոտքի համար։ Մեկը փարիսեցին, որ մարդոց աչքին և իր աչքին օրվա արդար մարդիկը էին, իսկ երկրորդը մաքսավորը, որ մարդոց աչքին և իրենց աչքին օրվա մեծ մեղավորները էին։ Աբա Հիսուս իր լսարանին գփոխանցե այս երկուքին աղոտքի շարժարիտը ու խոսքերը։ Եվ հիմա բիդինային Քրիստոսի ըրած համեմատության այս երկուքին միջև։ Հիսուս կսկսի համեմատությունը ներկայացնելով փարիսեցին։ Փարիսեցին ինքզինքը աստուծո ներկայացուց, կարծելով, որ Աստված իրեն չճանչնար։ Փարիսեցին ինքզինքը գտեսներ, կարծելով, որ Աստված իր գործերը չեր տեսներ։ Փարիսեցին ինքզինքը քերաթաս կսեբեր, կարծելով, որ միայն ինքը արդար է և միայն ինք ընդունված է աստուծմե։ Փարեսեցին աստուծմե խնդրանք մչուներ, այլ գուզեր աստուծո դալ իր արդարությունը, ան եկած էր աստուծո արդարություն ծախելու։ Փարեսեցին ինքզինքը համեմատեց մաքսավորին հետ և ոչ թե աստուծո խոսքին հետ, որովհետև քիրքը գսե, արդար մչիգա և ոչ մեկը։
ամենքը մեղանչեցին եւ աստուծո փարքեն բացած են։ Դավիթ մարգարեն գսե, ով գրնա միտ կարնել իր ծածուկ մեղքերը, ծածուկ մեղքերենալ զիս պահե։ Այս բոլորը փարեսեցին ամենօրյա գարտածած աստուծո խոսքին, օրենքին, Մովսեսի գրքերում մեջ հայտնված ճշմարտություններ էին։ Ինք բոլորեն առաջ, բոլորեն լավ, այս բոլորը սորված էր, արդյոք ինչու չէր գրնար տեսնել, որովհետև պարեսեցին իր արդարության վստահելով, ինքզինքը ավելի կերատաս նգադեց, քան աստուծո խոսքին ճշմարտությունը, և այս հոգևոր ողբերգություն է։ Քույրեր, եղբայրներ, անոնք, որոնք իրենց ինքնարդարության գվստային, իրենց մի հարաճ կուկա հոգևոր գուրություն, ինչպես պարիսեցին իր օրենքի գիրքը չեր գրծած տեսնել, այսպիսիները հոգևորաբես հբարտներ են, այսպիսիները խափանված են Քրիստոսե, չագերդի մեջ աստուծմե, և շնորհեն ինգած, որոնք օրենքով գուզեն արդարանալ։ Քաղաքացիս նամակին 5-րդ գլխում մեջ Պողոս Արաքյալ շատ ձանր գերբով գահանդիմանե այն ամենուն, որոնք գուզեն օրենքի քորձերով արդարանալ։ Իսկ հիմա նայինք մաքսավորին, թե ինչպես ներգայացավ աստուծո։ Այսպես կսե ավետարանիչը. Իսկ մաքսավորը հերուն գայներ էր ու չեր ուզեր աչքնալ երգինք վերցնել։ Հաբա իր գուրծքը ձեզելով գսեր, աստված, ողորմե ինձի մեղավորիս։ Հերուն գայներ էր, ամոթահար, ինքզինք արժանի չեր սեբեր աստուծո մոտենալու։ Հետհանոսները, մեղավորները դաջարեն թուրս կգենային, ներս մտնելու ինքզինքնին արժանի չէին սեբեր իրենց մեղքերում պատճառով, այդպես էլ ըրած էր այս մաքսավորը, աչքնալ չէր ուզեր երգինք վերցնել, ընդունած էր իր մեղավոր և հանցավոր ըլալը աստուծո առջև, ինչպես մանուկը ամոթահար իր աչքերը վարգարն է իր հանցանքին համար ծնողած առջև, այս մաքսավորը այդպես իր աչքերը վար առած էր, չէր գրնար իր աչքերը երգինք վերցնել, գտեսներ, գնտուներ, գճանչնար իր մեղավորությունը։ Հաբա իր գուրծքը ձեզելով, զուխչումով և խորցավով ինքզինք կհանդիմաներ, ինքզինք կմեղատրեր ու գսեր, աստված, ողորմե ինձի մեղավորիս։ Սիրելիներ, հին ուխտի մեջ բոլոր աստուծո մարդերը, բոլոր հավատքի մարդերը, բոլոր մարգարեները այս աղոտքը բարձրացուցին, դեր ողորմե մեզի։ Հին ուխտի մեջ և բոլոր աստվածաշունչի մեջ ամենաշատ գրտնված աղոտքը դեր ողորմե, դեր ողորմե։ Մեր եկեղեցինալ բադարակի ընտածքին քանիցս անգամներ և քանիցս անգամներ գսե, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Եվ կոդրած սրդով և խոնար հոգիով այս աղոտքը բարձրացնենք ամենայն զղջումով և արցունքով, դերը գողորմի մեզի։ Ինչ ալ ըլլա մեղքերդ, անոր շադությունը, անոր դեսագը, և փոլոր սրդով, խոնար հոգիով, գոդրած սրդով ասես, դեր ողորմիր, դերը գները քու մեղքերդ։ Աստվածաշունչի մեջ ակնհայտ է, սիրելիներ, միշտ աստուծո ողորմությունը կապված է իր ներողամդության հետ, ընդհանրապես այդպես ներգայացված է,
ինչ վիճակի մեջ ալլաս վտանգի եւ գամ դժվարին գացության զանազան վտանգներ զանազան դժվարություններու գամ նեղություններու մեջով որ գանցնիս եւ կսես դեր ողորմիր դերը գլսե այս աղագը ինչ հիվանդություն որ ունիս միայն փոլոր հոգիովդ ասե դեր ողորմիր ինչպես գույր Բարդիմյոսը աղաղագեց եւ լսեց որ Հիսուս անգե գանցնի բարձր ցայնով փոլոր ուժով խորունգ հավատքով եւ վստահությամբ աղաղագեց եւ ասավ Հիսուս որդի տավտի ողորմիր ինձի Հիսուս որդի տավտի ողորմիր ինձի Այս աղաղագին արջև Հիսուս գանք արավ, չշարունակեց, իր երեսը տարծուց, իր երեսը պայլեցուց ասգույրին վրա, եվ ասավ կանչեցեք զանիգա։ Եվ անոր աչկերը փացավ, բուժեց, բժշկեց, մարդոց կողման է անհնարին, աստուծո կողման է հնարավոր է, եպ մենք ասենք դեր ողորմիր։ Այս աղաղագը սիրելիներ լսված է աստուծո կողման է, որովհետև դեր Աստված այսպես ինքզինքը հայտնեց Մովսեսին, եպ Աստված գուզեր Մովսեսի հետը լար, իր փառքը, իր գործերը ցույց տալ, ուզեց նախ իրեն իր անձնավորությունը հայտնել, ելից 34-րդ գլխուն 6-րդ եւ 7-րդ համարներուն մեջ այսպես կգարտանք. Դերը անոր արչեւեն անցավ ու աղաղագեց, դերը անոր արչեւեն անցավ ու դերը աղաղագեց, եւ ասավ դերը, դեր Աստված, ողորմած ու բարերար երկայնամիտ եւ արատ ողորմությունով ու ճշմարտությունով հազարներուն ողորմություն ունող անօրենություն հանցանք ու մեղք ներող փառք իր անվան փառք իր ողորմության սիրելիներ ընդգծեցեք այս բարերուն դագը դերը դեր Աստված ողորմած ու բարերար երկայնամիտ եւ արատ ողորմությունով դերը ողորմած է դերոջ ողորմությունը արատ է ջոխ է անսահման է անչափելի է անգշրելի է եթե դուն դերոջը ողորմության հուսացողն ես եւ դերը իր ողորմության հուսացողներուն գհավնի Սիրելիներ դեր Աստված իր անձին ու խոսքին եւ խոստումներուն եւ ուխտին մեջ ամփոփող է Աստուծո ողորմությունը մեր մեղքերով, մեր դգարություններով, մեր հանցանքներով, մեր ցախողություններով, մեր թերացումներով, մեր թերահավատությունով չփոխվիր գմնա դերը արհատ իր ողորմությունով եթե մենք իրեն թարնանք դերը ամփոփող է սիրելիներ մենք պետք է փոխվինք մեր ինքնարդարութենեն հրաժարելով խնդրելու ենք աստուծո ողորմությունը Անաբադի հայրերը Եգիպտոսի անաբադի մեջ աղոտք ունեին։ Քիշեր եւ ծորեկ գաղոթեին ամեն բարակայի եւ ամեն վիճակի մեջ եւ զանիգա գգրկնեին հարյուրավոր անգամ մինչեւ իսկ գարտացած եմ որ հայրերը 1000 եւ երբեմն օրը 2000 անգամ Այս աղոտքը գգրկնեին եւ գսեին Դեր իմ Հիսուս Քրիստոս գենթանի Աստուծո որդին ողորմիր ինձ մեղավորիս Դեր իմ Հիսուս Քրիստոս
Գենթանի Աստուծո որդին, ողորմիր ինձ մեղավորիս։ Դեր իմ Հիսուս Քրիստոս, Գենթանի Աստուծո որդին, ողորմիր ինձ մեղավորիս։ Անձնական փորձառությամբ ասեմ, սիրելիներ, եթե այս աղոթքը հավատքով գգրկնեմ իմ խոգումներուս մեջ, իմ աղոթքի ընթացքիս հանգարց ներսս զորությամբ կլեցվիմ, փոփոխությունը հարաճ կուկա, վախի, նեղության, դժվարության, մեղքի խորհուրդները կփարադին, կհալվին ու կմաշին։ Իմ նեղությանս մեջ, իմ օգնությանս աղոթքը այս եղած է վերջին 10 տարիներուն մեջ, եւ ասի անաբադի հայրերեն սորվեցա, որոնք սորվեցուցին եւ գսեին, եւ ամբողջ աշխարհ դարածված է այս աղոթքը, դեր իմ Հիսուս Քրիստոս, Գենթանի Աստուծո որդին, ողորմիր ինձ մեղավորիս։ Յա Ռաբբի Յեսու ալ-Մասիհ, իբնըլլահ հայ, Erhamni anal khati. Եկեք այսօր մեր հոգևոր վիճակին համարսենք, դեր ողորմիր մեզի։ Եկեք այսօր մեր եկեղեցվո եւ մեր ծառայություններուն համարսենք, դեր ողորմիր մեզի։ Եկեք այսօր մեր ընտանիքներուն համարսենք, դեր ողորմիր մեր ընտանիքի բոլոր անդամներուն։ Եկեք այսօր մեր երկրին համարսենք, դեր մեր երկրին ողորմիր, մեր երկրին մեղքը ները, մեր երկիրը փուժե, եւ մեր երկրին մեջ թողք ու փառքը, թողք ու ողորմությունը ու քավությունը երևնա։ Եկեք այսօր մեր հայ ժողովրդի համարսենք, դեր ողորմիր մեր ասկին բոլոր զավակներուն ամեն ուր։ Թող դեր Աստված ողորմի իր ծառային այս պահուն, թող դեր Աստված սիրելի քույրս, եղբայրս ողորմի քեզի, որ հավատքով գեցար Աստուծո խոսքին առջև, երգիղով լսեցիր Աստուծո խոսքը, հավատքի միապանությամբ կուզես միապանիլ այս աղոթքին ասելով. Աստված իմ ողորմե ինձ մեղավորիս։ Եկնավոր հայր, փառք եւ կողություն կմատուցանենք քեզ դեր, եւ այս պահուն նարեկացին աղոթքով քեզի կուքանք, եւ գսենք դեր տուն ավելի գճանցվիս քու ողորմությամբդ, կանթե քու բարերարությամբդ։ Փառք, փառք, փառք կուտանք, փառք կուտանք եկնավոր հայր, որ թուն մեզի հետ վարվեցար քու ողորմությամբդ եւ ոչ թե քու արդարությամբդ։ Մեզի մեր գործերուն համեմատ չրիր, այլ քու շնորհքովդ մեզ մե հերացուցիր մեր մեղքերը, որ կան արևելքը արևմուտքեն հերույ է, այդպես մեզ մե հերացուցիր մեր մեղքերը եւ մեր անօրենությունները, քու միածին որդիովդ, մեր Տերու Փրկչին Հիսուս Քրիստոսով։ Փառք, փառք, փառք կուտանք Տեր Հիսուս, որ տուն խաչապայդին վրա ամեն բանը առաջ քու ողորմությունդ արձակեցիր, քեզ խաչողներուն եւ համայն մարդկությամբ, եպ սիր հայր ներեանոնց կանզի չենքի դեր թե ինչ կնեն։ Այս ներողամդության մեջ դեր Հիսուս երևցավ քու ողորմությունդ, քու քութդ, քու սերդ, քու շնորհքդ քեզ խաչողներուն, որոնց մեջ ես ալ ներգայեի, իմ մեղքերս էր, որ քեզի խաչեցին։ Մեղա Աստուծո, մեղա դեր Հիսուս, մեղաով Սուրբ Հոգի Աստված, դեր Աստված ողորմիր քու ծառայիդ, դեր Աստված ողորմիր իմ սիրելի քույրերուս եւ եղբայրներուս։ Այս պահուն քեզի գուքանք դեր Հիսուս, քու արինովը ծածկված շնորհած աթոռը կներկայանանք, համարձակությամբ քեզ մե ողորմություն եւ շնորհք խնդրելու։
Ողորմությունդ կխնդրենք Տեր Հիսուս, որ մեր հոգևոր կյանքերը փոխես, նոր օքես այս առավոտյան, ըսկաստացնես մեզի, որ մենք մեր անձերը, մեր կործերը, մեր ծարայությունները չտեսնենք, այլ տեսնենք քո շնորհքդ և քո ողորմությունդ, որ տուն մեզի ըրացես. Ով ենք մենք, ինչ կրնանք ընել մենք առանց քեզի, առանց Տեր Հիսուս քո արյանդ արժանիքին, որ մեզի շնորհած ես. Այս առավոտյան գաղութենք Տեր Հիսուս, որ տուն ողորմիս մեր եկեղեցիներուն, ողորմիս հոգևոր խմպակներուն, հոգևոր կործիչներուն, ողորմություն տապես բոլոր հավատացյալներուն վրա, որոնք քո անունդ կգանչեն։ Դեր Աստված քո ողորմությունդ և շնորհքդ կխնդրենք, օգնե Դեր, օգնե Դեր, որպեսզի մեր գոչումին կիդագից երբեք մեր հույսը մեր անձերուն և մեր կործերուն վրա չլա, երբեք մեր արդարությունը չտեսնենք, երբեք մեր անձերը, մեր ծարայությունը, մեր խումբերը, մեր համայնքը մնացյալեն կերատաշ չնկատենք, այլ մենք այս պահին եկած ենք խոնարհելու քո առջևը Տեր Հիսուս, որպեսի ողորմիս մեզի, արդարացնես մեզի, գենտանացնես մեզի, և մարգարեին աղոտքով քեզի կուկանք ու գսենք Տեր դարիներու մեջ կործը նորոգե, այս դարիներուն, այս դժվարության օրերուն մեջ քու ողորմությունդ և քու կործերդ հայտնե մեզի, ով Տեր Հիսուս, գաղոթենք մեր ընտանիքի անդամներուն ողորմություն ունես, թող քու ողորմությունդ ներգալա մեզ մեր յուրաքանչյուրին ընտանիքին մեջ, ընդանեգան սիրո կյանքի մեջ, ընդանեգան հավատքի կյանքի մեջ, ընդանեգան փրկության կյանքի մեջ, ընդանեգան նվիրումին մեջ, Տեր Հիսուս, Տեր և Դիգինի փող հարաբերության մեջ, զավակներու փող հարաբերության մեջ, մեր ասկագաններուն մեջ, Տեր գաղութեմ ողորմություն ունես, շնորհքդ, օգնությունդ, քու կործերը տապես և հայտնես մեզի, այս առավոտյան քեզի կուկանք Տեր Աստված քեզի բերելով մեր երկիրը, մեր հայրենիքը, հոն ուր որ իմ սիրելի քույրերս, եղբայրներս կպնագին, հոն ուր որ Տեր հայ ժողովուրդը գաբրի աշխարի չորս ծագերուն վրա, Տեր մեզի ողորմություն արե, քու փարգուտյանդ մեջ Տեր քու ողորմությունը թիշե, այդ հավատքը Տեր, որ մեր հայրերը քեզի ցուցաբերեցին, ըլլա լուսավորիչ, ըլլա Մեսրոպ Մաշտոց, ըլլա շնորհալի, ըլլա նարեկացի, թարերու ընթացքին Տեր, և քու սուրբերը, հայ սուրբերը, այս Արարատյան դաշտեն, լեռներեն, ճկնարաններեն, եկեղեցիներեն, այդ աղոտները, որ քեզի բարձրացուցին, անոնց աղոտքին կմիանանք, և Տեր գսենք փարգուտյանդ մեջ ողորմությունդ հիշե, թե ոչ Տեր ով գրնագենալ քո առջևդ, ով կդիմանա քո արդարությանդ առջև, Թանյելի պես քեզի գսենք Տեր արդարությունը և ողորմությունը քեզի գվայլե, մեղքը և երեսի ամոթը մեզի գվայլե, Տեր քու խոստումիդ և ուխտիդ համաձայն ները մեզի, ողորմիր մեզի, ողորմիր Հայաստանի, ողորմիր ողջ հայության և մեզի վերադարձուր մեր բաբերու հավատքին, մեր բաբերու սրբության, մեր բաբերուն նվիրումին, մեր բաբերուն անցնուրացության Հիսուսի անունով, Տեր, որպեսի գարենանք կալել քու առջևդ, քու ճանապարհովդ, մեր հայրերուն շավիղներովը, փառք ու բադիվ բերելով քեզի, սիրելով և աղոթելով մեր եկեղեցվո համար, սիրելով և աղոթելով մեր հայ ժողովուրդը,
Garenan kenal ov der kharamadi mech ev kesi agot pashratsnel yevsel hayr vogormir hayr vogormir kuzarayit ais agotk ev ais patkam lsog kuirerus yghpayrnerus hay askin hay yegegetsvo hamayn martkutyan der ais aravotyan ku vogormutyunat kkhntrenk Կեզի գվայլե եկնավոր հայր աստված, որդի աստված, հոգի սուրբ աստված, սուրբ երորդություն, մի աստվածություն, ամեն փարկը, պատիվը, մեծությունը, զորությունը ու կարողությունը, թարեր համբաղջան։ Թող մեր Տեր ու Փրկչին Հիսուս Քրիստոսի շնորհքը մեր բոլորին հետ լա։ Հոգին ու հարսը գսեն։ Amen, Yegur, der Jesus. Amen.